Տնջրե 2015 շրջանակներում այս այցը սպասված էր հատկապես փառատոնի արտասահմանցի մասնակիցների համար։ Ծառը, որն այս փառատոնի խորհրդանիշն է, վերջապես տեսան իր ողջ գեղեցկությամբ։ Ծառը խորհրդանշում է արցախցու կենսունակություն ու երկարակեցությունը, ինչպես նաև հոգևոր արժեքների հավերժականությունը։ Լինելով այստեղ, մասնակիցները ստանում են այն լիցքերը, որոնք հետագայում էլ իրենց թույլ կտան էլ ավելի ակտիվ ստեղծագործել։ Մարտունու շրջանի Սխտորաշեն գյուղի հանդամասում գտնվող ավելի քան 2000 տարեկան տնջրեն խորհրդային տարիներին ազնագիր է ստացել առայն, որ ԽՍՀՄ տարածքում գտնվող ամենատարեց և ամենաբարձր ծառն է։ Երկհազարամյա սոսին արցախցու կենսունակությունն ու երկարակեցությունը փաստող կենդանի խորհրդանիշն է։ Yes, I am first time here and I think that for everybody it's impressive that it's so old. Ես այստեղ առաջին անգամ եմ եւ ինչպես բոլոր ներկաները տպավորված եմ դարավոր այս ծառից ու վայրից ընդհանրապես։ Բազմադարյա այս ծառի շվանքի ներքո կարելի է ժամերով նստել ու մտորել կյանքի անցած դարերի մասին։ Արցախով ու նրա բնակիչներով հիացած եմ։ Այստեղ ջերմ են, պարզ, անկեղծ ու բարեհամբույր եւ ամենակարևորը ուրախ ու հպարտ են իրենց հայրենիքով։ Ես դեռ շատ բան ունեմ սովորելու Արցախից։ And I am like learning from them to appreciate the things, so it's very good. Տնջրե 2015 փառատոնի շրջանակում ոմանք առաջին անգամին Արցախում ու այս սրբավայրում փոքրիկ շրջագայությունը հյուրերին հնարավորություն է տալիս իրենց համար բացահայտել երկիր մոլորակի եւս մեկ անկյուն, հետաքրքիր բնությամբ, հազարամյա պատմությամբ, ավանդույթներով ու մարդկանցով։ Արցախն էլ իր հերթին փառատոնի շնորհիվ ձեռք է բերում նոր ընկերներ ու բարեկամներ։ For the festival, I'm really enjoying. I'm happy to be here, to be a part of this festival, which is. Շատ ուրախ եմ, որ մասնակիցնեմ այս փառատոնի։ Առաջին անգամ եմ այստեղ եւ ինձ համար հետաքրքիր է ամեն բան։ Կարելի է ասել, փառատոնի շնորհիվ մի ողտրիկ երկիր եմ բացահայտել։ Մշակույթի ոլորտում ինձ հաճելի է հին եւ նոր ավանդույթների համադրումը։ Այս խորհրդավոր ծառն էլ որպես արհավաչյա։ Ամենակարևորը, որ դուք ոչ թե վերցնում եք եվրոպական օրինակ, այլ ստեղծում եք ձերը եւ այն պահպանում։ Հուսով եմ, ինչպես այս տնջրեն, այնպես էլ փառատոնը կհարատևի դեռ 2000 տարի։ I never heard of it, but it looks amazing and we hope it will last at least for 2000 years more. Տնջրե 2015-ի շրջանակներում համերգային ծրագիրը ճարտարի մշակույթի պալատում է կայացել։ Կրակովի երաժշտական ակադեմիայի ՀՀՀ-ի բաժնի մագիստրատուրայի երկրորդ կուրսի ուսանողուհի բազմաթիվ մրցույթների մրցանակակիր Զոֆիա Տրիստուլային փառատոնը հնարավորություն է ընձեռել բացահայտել երաժշտական մի գործիքի գաղտնիքները, որի հնչյուններն իրեն կախարդել են տարիներ առաջ։ Խոսքը դուդուկի մասին է։ Ճարտարի արվեստի դպրոցի դասատու Արթուր Եսայանը հյուրին ներկայացրեց հայկական եւս մի գործիք, որի ձայնը Զոֆիայի հետաքրքրությունը ոչ պակաս շարժեց։ Համագործակցություն, կապեր, կամուրջներ հաստատում Եվրոպայի եւ Արցախի միջեւ իհարկե ողջունելի է։ Եվրոպական մշակույթը, այդ բարձրակարգ երաժշտությունը, ամեն ինչ, որոնք պահպանում են, նույնպես գա մեզ հետ կապնվի, մեր արցախցիների հետ, ավելի մենք սկսենք առաջ գնալ մշակութային ասպարեզում։ Համերգային ծրագիրը ճարտարում ողնարկեց ազգային նվագարանների Արցախի պատանեկան նվագախմբի առաջնախաղով։ Համույթը ձևավորվել է 2015-ի մարտին կազմակերպված մրցույթի արդյունքում։ Նվագախմբի ներկայացուցիչներն Արցախի տարբեր անկյուններից են։ Մարտունից, Ճարտարից, Տողից, Մարտակերտից, Ստեփանակերտից, երաժշտական դպրոցի եւ երաժշտական քոլեջի, մի քանի հոգի երաժշտական քոլեջի ուսանող են։ Այս պահին 24 հոգի նվագում են. Քամանչա, Քանոն, Թար, Դուդուկ, Շվի, փոքր բամբիր եւ մեծ բամբիր առաջում թավջութական նվագում, բայց մտադրություն ունենք ձեռք բերենք հենց զուտ մեծ բամբիր գործիքը, որպեսզի թավջութակի բարձրին այդ հայկական կոլորիտով հնչի։ Արցախի լավագույն պատանի երաժիշտներից կազմված նվագախումբը երեկվա իր ելույթում ներառել է այնպիսի կատարումներ, որոնք ավելի մոտ են մանկականին, գեղարվեստական ղեկավարն է նշում։ Ընտրած ձևաչափը երեխաները եւ հեշտությամբ եւ հետաքրքրությամբ է մատուցում։ Ավելի բարդ գործեր կարելի էր դնել, բայց չգիտեինք ինչ կստացվի, ու շատերը չէին մտածում, այն ասում են ոչ մի բան դուրս չի գա դրանից, բայց հավատում ենք ու արեցինք։ Ալագյազը, Մշու աղջիկը եւ Վաղարշապատի պարը ավելի մատչելի, որ երեխաները կարող էին նվագել, ընտրեցին։ Տնջրե միջազգային փառատոնի մասնակից Գրաժինա Ժերանսկա Գեբերտը իր հերթական բարեգործական նախաձեռնության շրջանակում հաճելի անակնկալ ուներ ազգային նվագարանների Արցախի պատանեկան նվագախմբի համար երաժշտական գործիքների տեսքով։
Мы всегда пытаемся охватить как можно больше районов, не только в столице организуем мероприятия. Մենք ամեն անգամ աշխատում ենք չբավարարվել միայն մայրաքաղաքով եւ փառատոնի շրջանակում ներգրավում ենք ավելի շատ շրջաններ։ Օրինակ, նախորդ փառատոնի ընթացքում մենք հանդես ենք եկել նաեւ Քարվաճառում, այնտեղ մեզ լսել են մեծ ուշադրությամբ, իսկ ինձ զգացվում էր, որ մարդիկ կարոտ ունեն դեպի դասական երաժշտությունը, հանդիսատեսը շատ է շնորհակալ։ Դեռ չգիտեմ, ինչ տպավորություններ ու հուշեր կմնան այս համերգից, բայց վստահ եմ, որ այս ձևաչափը տեսարակչական առումով կարևոր մի քայլ է, հատկապես մտած սերնդի շրջանում։ Ես վստահ եմ, պատանի հանդիսատեսներից ոմանք այս ներկայացումից հետո կհետաքրքրվեն դասական երաժշտությամբ եւ կաշխատեն այս նվագարաններից որևէ մեկին տիրապետել։ Я уверена, что кто-то из них заинтересуется тембром звучания какого-либо инструмента и захочет сам музицировать. Տնջրի 4-րդ միջազգային փառատոնը նվիրված է աշխարհահռչակ կոմպոզիտոր Յոհան Սեբաստիան Բախի ծննդյան 330-ամյակին եւ սա յուրօրինակ կոչ է աշխարհին՝ ավերելու փոխարեն արարել, ոչնչացնելու փոխարեն պահպանելու փոխանցել սերնդեսերունդ։ Գենադի Երեմյան, Բենիկ Ղարախանյան, օր